հիմքերի մեջ ամփոփվեց եւ ասվեց այն գաղափարի մասին, որ մենք ներդրել ենք այս քննարկումները սկսելու համար եւ նաեւ այն ուղղությունների, որոնց համար մենք պետք է համախմբենք մեր ժողովրդի հետ միասին եւ մեր նպատակները, մեր ռազմավարական կամքը օգտագործելով առաջ գնանք եւ հասնենք հաջողությունների։ Ես Հայաստան եւ պատիվում եմ խմբակցությունների պատգամավորական ողջ խմբի կողմից շնորհակալություն եմ ուզում հայտնել այսօրվա քննարկումներին մասնակցելու համար։ Իրականում այսօրվա քննարկման շահառուն մեր ժողովուրդն է, որտեղ մեր բոլոր առաջարկությունները, մեր բոլոր նաև քննադատական խոսքերը, նաև այն մտքերը, որ արտահայտել ենք հետագայի համար, պետք է համախմբի մեր ժողովրդին միասնական ձևով պայքարը շարունակել եւ Հայաստանը եւ Արցախը դուրս հանել այն դժվարագին իրավիճակից, որ այսօր հայտնվել է։ Իրականում բոլոր առաջարկություններն էլ իմ կողմից նշվել են, ես հիմա չեմ ուզում թվարկել, այդ առաջարկությունները նաև կհամակարգենք, կհամախմբենք, կբաժանենք ըստ ուղղությունների եւ այդ ուղղությամբ համապատասխան աշխատանք կտարվի։ Ես խնդրում եմ նաև, որ այս աշխատանքները շարունակական լինեն, եթե կան կլինեն առաջարկություններ, ապա մենք բաց ենք Հայաստան եւ պատիվ ունեմ խմբակցությունները եւ մեր բոլոր պատգամավորները մշտական կապ են վահելու եւ ժողովրդի եւ նաեւ այս դահլիճում գտնվող պետական, քաղաքական գործիչների, վերլուծաբանների, փորձագետների, դիվանագետների, ռազմական փորձագետների հետ միասին եւ բաց են լինելու այդ ամենը ընդունել։ Այս հարթակը մենք շարունակելու ենք պահպանել, որովհետև գտնում ենք, որ Հայաստանի իրական օրակարգի մասին մենք պետք է տեղեկացնենք մեր ժողովրդին։ Եվ Հայաստան եւ Արցախ անվտանգային ահագնացող սպառնալիքներ եւ վաղը երկրորդ թեմայով սոցիալական բևեռացում եւ նաեւ աջող աղքատություն թեմայով ուրեմն քննարկումները անչափ կարևոր են։ Մենք այս քննարկումների թեմա ենք դարձնելու ամբողջ պետական կառավարման համակարգի վերաբերող խնդիրները։ Քննարկման թեմա ենք դարձնելու ազգային անվտանգության ռազմավարության բոլոր կարևորագույն ազգային եւ նաեւ միջազգային երաշխիքների վերաբերող մասերը։ Եվ բոլորն էլ ամբողջացնելուց հետո մենք իհարկե կմշակենք այն ծրագիրը, որը որ նաև հետագայի համար հիմք կհանդիսանա մեր երկիրը այս իրավիճակից դուրս հանելու համար։ Մենք այս քննարկումների հիմքում դնելու ենք նաև մեր Հայաստան դաշինքի նախընտրական ծրագիրը եւ առաջ անցնելով ասեմ, օրինակ, երբ Խոսրու Մելիքիչը խոսեց ուրեմն պետության աշխարհագրական առանձնահատկությունները հաշվի առնելով տարածքային կահավորումը, մեր դաշինքի նախընտրական ծրագրում նշված է եղել տարածքի օպերատիվ կահավորման, պաշտպանության, քաղաքացիական պաշտպանության եւ նաեւ ինչու՞ չէ անհրաժեշտության դեպքում զինծառայության բնակավորման ընդհանուր համադրված համակարգի ձևավորումը, որը պատասխանն է այն, ինչ որ դուք ինչի մասին դուք առաջարկություն արեցիք։ Այս քննարկումներին ես իմ սկզբնական խոսքում ասացի, որ ստիպել է այն իրավիճակը, որ տիրում է Հայաստան, բավականին բարդ ռազմաքաղաքական իրավիճակի Հայաստանում եւ Արցախում եւ պաշտպանության եւ ինքնիշխանության պահպանման եւ նաեւ իհարկե Արցախի հայաթափման վտանգի հետ կապված, բայց ամենակարևոր վտանգը, որ այսօր գոյություն ունի Հայաստանում, դա նաև որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները իրենց գործունեությունը պետական կառավարման համակարգում ծավալում են հաշվի չառնելով այդ իրադարձությունը, հաշվի չառնելով բոլոր այն գերակա
խնդիրները, կարևորագույն խնդիրները, որոնք որ ծառացած են եւ անվտանգության եւ հատկապես արտաքին հարաբերությունների մեջ։ Դրանք հենց այնպես խոսքեր չեն։ Դրան բար ապացույցը բոլոր այն նախաձեռնությունների տապալումն է, որ Հայաստան եւ պատիվ ունեմ խմբակցությունները իրականացրել են ազգային ժողովում։ Բացառապես անվտանգությանը եւ բացառապես արտաքին հարաբերությունների վերաբերյալ։ Դա կայանում է նրանում, որ ընդդիմության կողմից տրված առաջարկները, քննադատությունները եւ նաեւ տարբեր ոլորտների ուղղությամբ նախաձեռնությունները, նույնիսկ օրենսդրական նախաձեռնությունները ժամանակին չեն ընդունվել, բայց հիմա պահ առ պահ տեսնում ես, որ դրանք կողքից այլ մարդկանց առաջարկություններով սկսում են ընդունվել, հատկապես նաև սոցիալական ոլորտում։ Դա արտահայտվում է ռազմավարական այն փաստաթղթերի ձևավորման, այսինքն ոչ չձևավորման մեջ, որ այս համարը երկու տարիների ընթացքում մենք տեսել ենք, գոնե բանակի զարգացման կամ բանակի վերականգնման կամ բարեփոխումների հայեցակարգը։ Ես անցած տարվա օգոստոսից ասել եմ եւ հիմա էլ ասում եմ, որ պետության մեջ, մեր պետության մեջ, պատերազմից հետո, երբ մենք ունենք մեծ քանակությամբ գերիներ եւ անհայտորած ազատամարտիկներ, չկա հանձնաժողով երիտերի, պատանների եւ անհայտ կորածների։ Եվ յուրաքանչյուր ամիս իմ հարցազրույցների ընթացքում ես դա բարձրաձայնում եմ, զրո նկատառումներ եւ զրո ուշադրություն բոլոր այդ հարցադրումների վերաբերյալ։ Եվ նաեւ վերջանում է այսօրվա իշխանությունների իրենց գործունեության, առօրյա գործունեության։ Անվտանգությունն է ամենակարևոր խնդիրը, բանակն է կարևոր խնդիրը, եւ եք տեսել ազգային ժողովի ղեկավարությանը, պաշտպանության եւ անվտանգության հարցերի հանձնաժողովին եւ նաեւ ասենք կառավարության ղեկավարությանը լինեն բանակում, լինեն սահմաններում, ամենտեղ իրենք կան, բացի ամենակարևոր խնդիրներից։ Եթե եք տեսել Արցախում, բազմաթիվ անգամ մենք առաջարկություն ենք արել Հայաստան եւ Արցախ միջխորհրդարանական հանձնաժողովի նիստ անցկացնել, մեկ տարուց ավել այդ նիստը չի անցկացվում եւ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի ղեկավարությունը իրենց պարտականությունների կատարումից դրանք հրաժարվում են, այսինքն նրանք հրաժարվել են Արցախից։ Սա է մեզ ստիպում, որպեսզի մենք այսպիսի քննարկումներ անենք ազգային ժողովից դուրս, իսկ այն հայտարարությունը, որ մենք իրականացրել ենք, հայտարարության մեջ ամբողջովին ասվում է, որ ինչպես ենք մենք աշխատելու արտախորհրդարանական եւ ինչ գործիքակազմեր ենք օգտագործելու նաեւ խորհրդարանում լինելու ժամանակ։ Ամենակարևոր խնդիրը, տեսեք, բոլորի ելույթների մեջ կարմիր թելի պես անցնում է, դա իշխանապետությունն է, որտեղ պարտված իշխանությունները գտնվում են, ուրեմն ճնշման ներքո, պարտված իշխանությունները չեն կարող արտաքին միջազգային հարաբերություններում այնպիսի բանակցությունների եւ նաեւ այնպիսի արտաքին քաղաքականության, չգիտեմ, հնարքներ իրականացնել, որը որ կարտահայտի Հայաստանի Հանրապետության շահերը։ Այսինքն իշխանապետությունը ակնհայտ է եւ պետք է լինի, որտեղ նաեւ այս իշխանությունների թե անգրագետ, թե դավաճանական գործողությունների շնորհիվ, որ մենք հայտնվել ենք այսպիսի, իսկ Արցախը աղետալի վիճակում։ Երկրորդը, մենք անպայման նշել եւ նշում ենք այն կարմիր գծերը, որ կա Արցախի եւ Հայաստանի համար անվտանգության ապահովում, բայց մենք պետք է տեսնենք Արցախը եւ Հայաստանը ինչպես 30 տարի առաջ էր, մեկ կուր անվտանգային եւ նաեւ բոլոր ոլորտներում զարգացած համակարգ միասնական զարգացման տեսլականով եւ ռազմավարությամբ, եւ մյուսը դա Արցախի եւ Հայաստանի հարցերի շուրջը, այդ կերտ խաղաղության օրակարգը մեր համար անընդունելի։ Տեսեք,
Կառավարության ծրագրի մեջ նշված է անվտանգության երաշխիքը, խաղաղությունը, ազգային անվտանգության ռազմավարության մեջ։ Խաղաղությունը նշվում է անվտանգության հիմնարար արժեք, ոչ երաշխիք։ Իսկ խաղաղության երաշխիքները դա ազգային երաշխիքներն են, դա մեր ներքին ուժն է ամբողջությամբ։ Բանակ համախմբվածություն եւ միջազգային երաշխիքները դա խելացի լայն ընդգրկվածություն ունեցող եւ համարձակ արտաքին քաղաքականությունն է։ Սրանք այն բոլոր հարցերն են, որ մենք այսօրվա ելույթների ժամանակ քննարկեցինք։ Միանշանակ ես գտնում եմ, որ մենք պետք է ձերբազատվենք կրկնակի շրջապատման գաղափարից։ Սա ինչ է նշանակում, եւ Արցախում մեկ անգամ ես խոսել եմ սրա մասին, բայց հիմա էլ եմ ուզում ասել։ Արցախում խորհրդային միության ժամանակ Ադրբեջանի վարած կողմնակալ քաղաքականության շնորհիվ Արցախի բոլոր շրջանները կապող ճանապարհների վրա ադրբեջանական բնակավայրեր կային։ Զարապուկ էր արված։ Արցախյան շարժման սկզբնական շրջանում այդ բնակավայրերը վերածվեցին խոշոր ռազմական հենակետերի։ Իսկ այնտեղ, որտեղ չկային, այդ բնակավայրերը կառուցվեցին, այնտեղ, որ կային այդ բնակավայրերը, նրանք խոշորացվեցին։ Եվ չափազանց դժվար էր Արցախի համար երկու ճակատով պայքարը։ Երբ ներքին ճակատում այդ ռազմական բոլոր հենակետերը վնասազերծվեցին, դյուրին եղավ արտաքին ճակատով պայքարելու համար։ Հիմա եկել է պահը, որպեսզի մեր ժողովուրդը իմանա, որ մեր ներքին ճակատի խնդիրները, մեր ներքին ճշնամուց միջև, որ չձեզբազացնենք, շատ դժվար է լինելու նաև արտաքին հարաբերություններում հաջողություններ ունենալ։ Շնորհակալություն, ես կխնդրեի, որպեսզի վաղը նաև մասնակցենք հաջորդ քննարկմանը, որը որ տնտեսությանն է վերաբերվում, շատ կարևոր հարց է, և միշտ իրար հետ կապի մեջ լինի։ Շնորհակալություն, հաջողություն։